Georg Safarian, Lime Tech և Early One ընկերությունների հիմնադիր, ինչպես նաև ATM վարչության անդամ։ Ինչպես Տիգրանը ասեց, ներկայացրեց, թե ինչ քայլեր կանելու, մենք պահանջում ենք, որ այս տարի գիտության ֆինանսավորումը ավելացվի առնվազն 50%-ով, իսկ այն օրենքը կրթության և գիտության, վարձագույն կրթության և գիտության, որը հիմա քննարկվում է ազգային ժողովում, անհրաժեշտ է օրենքով, այդ օրենքում ֆիքսել, որ գիտությանը հատկացվող միջոցները 2024 թվից սկսած լինեն 4%, և բայց դա պետք է աստիճանաբար ավելացվի, այս ամեն ինչը 2022-ին լինի 2%, 2023-ին 3%, և այս քայլը անելուց հետո այս պետության հանձնառությունը, որ վերջ ունենալուց հետո, որ գիտությանը հատկացող միջոցները լինելու են բավարար, անհրաժեշտ է մինչև դա անել մի շարք քայլեր, որոնցից մեկը առաջնային հետազոտություն անելն է և քարտեզագրումը եղած ռեսուրսների, և այդ ամենը պետք է համադրվի մեր երկրի պետության ռազմավարության հետ, այսինքն հասկանանք, թե ինչի համար է այս ամեն ինչը պետք, ինչ հնարավորություններ ունենք, և կառուցվի համակարգ, կառուցվածք և ձևավորել հստակ մեթոդոլոգիա զարգացման, որը թույլ կտա այդ ամեն ինչի արդյունավետությունը բարձրացնել, և վերջնական ծրագիր ստանալուց հետո կազմակերպել այդ ծրագրի իրականացումը համապատասխան այդ միջոցների ուղղորդման։ Մեր նախաձեռնությունը իր աջակցությունն է հայտնել առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը,